那我就讲，所以讲，本身是讲，讲那意思，对不对？我讲，我们今天讲，讲那个道理，你嘛是今天觉得的，大概让公司的东西，我就讲那个，大概讲的是，那么也是。Ինչ ուզում եմ, որ ինքը որպես օտար երկրի մարդ, ոչ միայն միջամտելը անկած, որ է ձևական անկած երկրում, հակառուսական, ասել հակառուսական ասելով, անկախության ստիպած, երբ որ Թուրքիայի դեմ են պայքարում, դառնում է հակառուսական, դրի Գերմանիան իշխիկ փոցը Գերմանիայի դեմ։ Այսինքն, երբ որ օտար երկրի ներկայացիչը ինքը միջամտում է Հայաստանում սպասվող դատավարական գործընթացի նախագահի, որպես ցուցող հրահանգ ա ընդառնում, որ ինքնասը պետք է ոչինչ չասնել այն ուժերին, որոնք սեր են դրել։ Հիմա ես միջնորդում եմ, որ իրան որպես վկա, ոչ միայն Սերժ Սարգսյանին, այլև իրան նա լրացուցիչ հրահանգել է Սերժին։ Դրա համար պնդում եմ, որ Ռուսաստանի դեսպանը Տոգդասը որպես վկա ճանաչվի ու գա բացատրություն տա։ Արդյոք ինքը մեծ նկատի ուներ, երբ որ ասում էր պետք է ոչինչ չասնել, որոնք սեպտեմբերում հայ-ռուսական բարեկամության մեջ ես անցա։ Սապտրամես սեպ եմ դրել հայ ռուսական ճակերտավոր բարեկամության մեջ, որովհետև նա դարուկացրել են Հայաստանին, այլ հատ որիան բարիք ասածի պես մանիպուլյացիաների տա, ստրուկին համոզվում են, որ ինքինչ ազատ մարդ է և բարեկամություն անում ստրկատի ոչ է, ես այդքան ապուշ չեմ է, հետ ուրիմ ընկերները այդքան ապուշ չեն էլ է, ակեն այդ ճանաչել են, որ Ռուսաստանը գաղութացնում է Հայաստանը, պայքարում են, և պայքարում են իրանց այսպես ոչ ոչ ճակերտավոր բարեկամության մեջ սեր խրելու համար։ Հիմա ուզեմ թողի մենք ասել ասինքը նկատում է կոնկրետ մեզ, և բացի մեզանից մեկ էլ կա հայերենը դուսի դա քաղաքական բանը, որ ասենք այն հասով խոսում է, հիմա դրա դեպքում ոչնչացման և կանգնացեն դատարանի առաջ, գոնե ապաշե ժամկետի առաջ ոչնչացման, միգուցե վերդերում հետո կողզեն սպանել տա, ես չի գիտեմ, հետել էր համի եվ ապի չստեն, եմ ատարձեր դատարաների ու իրավացան պարուսին չեք, իչ ստեն կավա գաղանքներ ասելով այդ ուժերին ոչինչ չասնել, երկրորդ ինչ նկատումները ոչինչ չասնել չկար ասելով, ու նաև միգուցե ինչ ցուցումներ կա, որոնք վերջ դարձել ակնհայտ դարձնել Սերժ Սարգսյանի այդ նման դավաճանական հայտարարությունները, որը միգուցե նա փոխի մեզ, որ ավելի անհետքերի ապացույցներին Սերժին ներ որպես ընդգա մեր գրավելու գործ։ Հայաստան,
իշխանության արդեն որպեսի հաշվի վերջնական ոչնչացման գործընթացը իրականացվի այսօրվա Հայաստանի ադրբեջանական գործակալ այսօրվա Հայաստանի իշխանության ձեռքում։ Ուստի մենք այս ինչքան ապրիշած սկսեցինք դիտարկել, այդ իրավիճակում ստեղում ենք ելից նշեցինք, հայկը ելեց պատկանում ոչ ես որ, այսինքն ընդունությունը չկա, եթե իշխանությունը ճշտամի զախելա, մնացածը դիմի սահման դրական տեսքով, որից գրքերի չգիտե մտնական օրից գրքերի տեսքով, Հայաստան մեզնարությունը, ու մենք շատ ենք մտածել կոնցեպտը, որ ինչ տարբերակով կարելի է երկիրը փրկել։ Դեռով էլ հայերենից գնալ, այդ էլ մեր աշխատակիցները չէ տալի, որ այսինքն առանցքի առանց պայքարի մենք հաստենք մեր հայերենից մեր անցյալի գերեզմանները լինենք եւ անմիջական իմաստով արձակ իմ մեր ստեղ ախապած, ու ստեղ ախապած։ Ասենք ես ինչ ճշտամուտ թողել եմ, չգնամ ես գերեզմանի ինչ-որ պատմություն եմ տրել։ Այսինքն ուզեմ ասեմ, եթե դա սիմվոլի իմաստով, եթե որ ասում են հայերենից մեր հայերի երկինն է, այսինքն հայերի նաեւ գերեզմանը երդնդե թափած են, դա սրպասվում է, այսինքն երբ որ մարդու հարազատը գրողում թափում է, նա արդեն էդի օրինակ ասեն Չեգևարա ժամանակին երբ որ զոհում էր Կոլումբիայում Բոլիվիայում ասում ասել էր երևելքից ասել հավատալին պայքարել ծառայի միջև հայրենիքին արածել էր որ դու ինչ չես դու Արգենտինան ես ծնվել ես ինչ ես ինչ հայրենիք ասում ար ծնողը ոգե թաղված է դա իրայից հիմա հայրենիքս հայրենիք է հիմա ասեմ ասեմ իրը չէ հայրենիք բառը վերացական չի ձևավորվել իսկապես հայրենի երկիրը եղել, հայրերը մեռել են, թափել են, ժառանգները սրտել են, դες հայրենի են ճանաչել։ Ու այս առումով իսկապես ասեմ մեր արժանապատվության հարցը, որ ինչի՞ մենք չկանգնեի հաստել մեր երկիրը թողել քաղաքագաղթել։ Ոնց որ ասում են միլիոնից կամ 1 միլիոն ժողովուրդ քաղաքագաղթել։ Այս իրավիճակում մենք գնալով ասեմ արդարսերը մեր մոտեր միտը ձևավորվում, որ պետք է իրավիճակը փոխել։ Իրավիճակը փոխելու համար նախ եւ առաջ եկանք այն հասկացողության, իհարկե եկանք այն հասկացողության արդարով ոչնչայն Գարիկներին կամ Լևոն Շահին, ուրի հայացեք մտածել, ասենք կարծեցին ինչ են, ընդեղ ինք ունի արժեքների վերագնահատում կամ վերարժեքորում ստեց գործ ունի, որյակը վրասի գործով։ Ու ասենք մենք էլ մեր փորձեցինք ասել այսօրվա իրավիճակի հասկանալով, համադրելով մի խոսքով պատմական ասենք կորելացում, երբ որ վարտանը մեջ վերմել անում էր ձեռքի, ըստ էության դա 1000 տարի առաջ չէր, ասենք 1500 տարի առաջ դա հենց կորելացին դրել է հայ տեսակի մասին։ Ու հիմա նաև ուզում եմ ասել, ես եմ գծել մաղում դրսել դրսել էլ ժամանակ, որ ես եթե բացական խոսքեր կամ որակավորումներ անեմ հայ ժողովրդի, խնդրում եմ նախ հարությունը քաղաքացիներ վաճճես կա դրանից։ Այս ցեկա դեմավորները հատկապես հայերի դավաճանները, որ ժողովի անիշ շանտաժանը վարկաբեկում են ժողովի տեղեկությունից օգտվելով, ժողովի հրավերն են ձեզի վիրավորեցի նեսանի նենանի։ Ես եմ ասում, որ իրականում ես ճշմարտություն եմ ասում, ասենք այս դժվար չէ կերպ։ Եթե հասարակությունը կրնա բացական որակներ, ես ուղղակի դասում եմ, ու ես դասում եմ ոչ թե որ ճշմարտություն եմ ասում, այլ ես դասում եմ թաքուն հույսով։ Ինչի թաքուն հույսով? Որտեղ կան ցուցակներ, որ իրականում այլևս ուշա այս ժողովի որակները բարելավել։ Այսինքն ես դեպի դատապարտված եմ, բայց դրանով հանես քանի պայքար կա իմ տեսակի, իմ նմանի, իմ ընկերների ու այլև այլ բարքաները միշտ կա։ Պայքար կա, մի թաքուն հույս ես ստացում, մի թաքուն հույս ես պայքարում, որ դուց է կերքան կպնելով ժողովի արժանապատվությանը նաև դուց կպնելով ցավալով իր համար, որտեղ մեջտեղ ոնց ասում, ասում քննադատել, ոգևես տարապել է նշանակում։ Եվ ռուստես ստավս երեշտ ասաս կել են, որ մարդիկ մի խոս ասում են, իրանստեպցրը տարապում են, ապրում են են, այդ ծավը, երբ որ մենք ձեր ժողովին, երբ որ վարդանը կարդում է հետ խոսքերը, որ այդ վախկոտ են կամ ես ամեն, մենք ես ձեզ ասեմ չլինան, մեր քաներ ընդհանրապես հաշվում։ Մենք խայտառակ դեմոկրատիայի մեջ ենք, խայտառակ, խայտառակ չգիտեմ լավ մաստով կանված, այն ուստ է միաժամանակ, այսինքն մենք եղել ենք նասկալիստներ, ծերակրումներ, ու այն ժամանակ հաշվում համարել են արիացիներ, այսինքն ուզեցել ենք իբր թե համարել, որ արիացները մնացած ժողովրդից մի քաղաքացիական բացի ժողովուրդ են, այսինքն իծնը այլևս իրական ավտոնոմիա ժողովուրդ է։
ու մենք այդ խանդավառությամբ, այդ ոգևորությամբ դուրս ենք եկել պայքարի 80-ական թվականներին ու մասնավորապես 88-ին։ Ասենք, ասում ենք, ի՞նչ եք խոսում, հայը ով է, թուրքը ով է, չգիտեմ, ռուսը ով է, այն սլավոներով են, հայերը աշխարհի աղդ են, այստեղ տղեկ կան, ավիկը, սևակը, բանը, հելը որ մինչև հիմա իրանք այդ հովերի մեջ են, չնայած արդեն տեսնում են իրականությունը։ Այսինքն դա ես համարում եմ նորմալ ու ճիշտ բան հայրենասեր մարդու համար, ճիշտ բան, որ իր ազգը իր համար գերազանց բացարձակական գերագույն է։ Այս ոգևորությամբ մենք գնացել ենք և զենք ենք վերցրել և թերթ ենք տպել, ինչ կա մի բան Հայաստանի համար, Հայաստանի ազգության, անկախության համար, Ղարաբաղի համար, որ մենք այդ կազմակերպությունը առաջ չլինի, պայքարի մեջ, զոհաբերության պատրաստ չլինի, չկա տես մի բան։ Ու դա նաև մեզ ուշադրվել, որ հայ ժողովուրդը, արիացի ժողովուրդը և այլն և այլն։ Հետո, երբ որ պայքարում ենք, ոչ մենք հասարակությանն ենք տեսնում օրորի ինքը, ոնց է կոտրվում, ոնց իրանք ձևավորում են որպես ազգ, որը ունենում է սեփական պետությունը ու իր պետությունը զարգացնում են մարդկության առաջընթացի առաջնորդներն են դառնում, կամ ունենում են իմպերիա կամ քաղաքակրթական առաջնորդություն, ոնց որ այսօր Միացյալ Նահանգներն է։ Հիմա մի բան, երբ որ դառնում է անհասկանալի, այսինքն մարդը բան է ասում, մասան չի հասկանում, մարդը մենք տրամաբանության սխալի հետքեր արտահայտելու միջոց, միայն դեպիլների մոտ է, որ կարա լինի լեզուն այլ ֆունկցիա կատարող, ասենք թե զենք կամ ճաշ կամ լվացքի մեքենա, դրանք լրիվ նույն բանն են, լեզուն չի կարա, բոլոր առողջ ազգերի մոտ դա հաղորդակցության միջոց է, մտքերը շարադրելու ձևակերպելու միջոց է, իսկ զենքն զենք է, ասենք հնում նետ ու աղեղ, այսօր տանգը, թնդանոթը և այլն և այլն։ Այսինքն ու մենակ դա ուղղակի ակնհայտ օրինակ է հանրությունների տրամաբանության, ասենք դեգրադացիայի։ Հիմա ես երբ որ փորձում եի հասկանալ, ստեղ էլ արդեն ունեցել, բայց կրկնեմ, խոսքը ստանում է դրան, հասկանեմ ինչից առաջանում հայ ժողովրդի տրամաբանության դեգրադացիան, դա գալիս է հասկացանի, որ կա արժեքների դեգրադացիա, արժե համակարգի դեգրադացիան, ինչ որ կետ պետք է դրսևորվի, միայնի բերում է տրամաբանության աղավաղման դեգրադացիայի։ Վերջը, հիմա հետ գա, նորից ասեմ, այդ իդեալիստների ու նյութապաշտների պայքարի մասին է խոսքը։ Երբ որ իդեալիստները սկսում են գրից, արդեն գալիս է մի պահ, երբ որ մարդը ասում է, գիտեք, լեզուն չի կարա զենք լինի, լեզուն սրա միջոց է, զենքը մեկ այլ բան է, նկարագրում է, նյութապաշտները ու այս մարդիկ իրա սկսում են չհասկանալ, կարա դարիճում լինի ոչ թե 100 մարդ նստած, 50 մարդ նստած, այլ դուրս գաս փողոց, 3 միլիոն ժողովրդի հետ խոսաս ու դու բան խոսաս, ինքը լրիվ ուրիշ բան հասկանա։ Հայ ժողովուրդը հիմա այս վիճակում է ու նորից եմ կրկնում, երբեք ժողովուրդները չեն կործանվում պատերազմերի միջոցով, Հիտլերը դա շատ լավ ասել, ժողովուրդները կործանվում են ներքին իմունիտետի պակասից, այսինքն կորստից, կործնելով, պակասելով կորուստը տալիս է իմունիտետի, ժողովուրդը մեռնում է, պատերազմները ընդհակառակը մաքսում են իմունիտետը, հրահրում են, իսկ գենոցիդի ենթարկված մեր ժողովուրդը, ես նաև միս ես բան էլ ասեմ, երբ որ եկա ասեցի մենք արիացի հիացած էինք, որ հայ ժողովուրդը բացառիկա բան չէ, այս գենոցիդի երևույթը ոնց ենք ուզում հասկանայինք, իմիջիայլոց են խոսքը, որ ես ասում եմ, մի ժողովուրդ, որը ենթակա ցեղասպանության դա իրականացնողներ միշտ կգտնվեն, նախ ասեմ, որ դա էլի մեր ընկերներից մեկի, որը ստեցի հրաչի ձևակերպածն է, ես չեմ, եթե հեղինակային իրավունքի մջի պատկանում, թե կուզի վրա գրվել իրավիճակի բերումով գրքերի բան, ուզեմ դա իմանալ, ու այդ մտքին ոնց մենք հանգեցինք, որ մի ժողովուրդ, որը ենթակա ցեղասպանության դա իրականացնող կգտնվեն։ Ես ես ասեմ, այդ երկար մտածելուց, ասենք ասում ենք լավ, օրինակ ձեր զորի անապատ քշեցին մի ժամանակ, ասենք այս ամիս 300 000 մարդ, այն մյուս ամիս, այն մյուս ճամփով 100 000 մարդ, բայց թուրքական բանակը պատերազմում էր, դրանք ոստիկանական, ժանդարմական ուժերն էին, ասենք կարող է 100 000 մարդու քշեին ձեր զորի անապատով դեպի Աքսոր կամ միջին արևելքի տարածքները, իբր տեղահանության անվան տակ, ընդհանրապես ասենք 50 ձիավոր, ասենք 100 000-ին գիշերցերը քշում են 50 ձիավոր, մենք միշտ դժգոհում ենք, ասում ենք դրանք բռնին կոտորին բան, հետո գիտեք ինչ եղա, մի օր ասենք մտածում ասում ենք լավ, այդ սալդատները 10-20 տարեկան են եղել, բոլոր ժամանակներում հռոմից սկսած, կամ 25 տարեկան, էլի, այս մարդիկ օրինակ ամիսներով են քշել են դերձով, ասենք օրինակ գիշերը կարող է մի հատ տղա
Ասենք ինքը դա ծառ է ողավ, սալդա կա, ինչի տեսը, բան չի տեսը այդ անենք ամիշներով։ Գնացել է մտել է այդ 100,000-ի ճամբարից, իրան հավանած կնոջը մեկի մերնա, մեկի աղջիկնա, մեկի քուրնա կամ չի գիտեմ։ Վերկան է տարել է։ Ու այդ 50 զինվորը, ասենք կարողա մեկը մի օր է տարել, մեկը 10 օր հետո, նա սկամայական իրան, որովհետև այդ դրանց որպես ստրուկ, որպես ճոտ, որպես ճշնամուտ տարել են, հնա համարել են ադարժենի են անում։ Մեկ-մեկ ջուր են տվել, որ չմեռնեն, մի մասը դե չմեռան, հասան դեր զոր։ Ու ես ասում եմ, այդ բոլոր թուրքերը հո իմպոտենտ չեն եղել, ես չեմ ասում, ասենք թե թուրքը հատուկ բռնաբարիչ էր աշխատում, չէ, բայց ինքը որպես սալդատ տղամարդ, ոնց է լինի, դա կլինի, ինձ հետաքրքիր է, այդ 100,000-ի կեսը արդեն կարող է եղել ծեր, 50,000-ին կցեցինք միան, այն 50,000-ը ենթարեն դրա կեսն էլ երեխա, մնաց 25,000, այն 25,000-ի կեսը կինա, կեսը տղամարդ, այսինքն լավ, մի 10,000 տղամարդ տեսել են, չէ որ իրենց աչքի առաջ գալիս են, իրի գունը մի հատ աղջիկա, մի հատ կնգա, եկալ եմ տանում եմ, երկու ժամ հետո կարող է ճաղած շորով բերում են կամ չգիտեմ ոնց, հետո մի 3 օր հետո, հետո այն մյուս ճամփին, այն ջրի ափին, մի քիչ քեֆը հասնելուց խմած պարտ, որ խմիչք են ճարածես, չգիտեմ, բայց լավ այդ մարդիկ չեն ունեցել արժանապատվություն, հլա ազգը թողենք մի կողմ, իսկապես ազգը թողենք, այսօր ասում են ամերիկացին ազգ չի, ես վաղքար մենք էլ ենք ասում ամերիկ, բայց ով ասում, որ ազգ չի, որ Անգլիայի մարդը արժանապատվություն ունեցող վերկացավ պաշար տվեց, թե արդ ունեցել եմ, ասել եմ, կրկնում եմ, Անգլիայի օրենսգրքում 16-17-րդ դարերում քաղաքական մարդու իրավունքների հասկացողությունը այս կոնտեքստով այսօրվա չէր գործում, արդարադրությունն էլ այս լոգիկայով չէր եվրոպական համակարգի ու քաղաքական հասկացողությունն էլ չկար, բայց մարդիկ հանուն հավասարության իդեայի մասին է խոսքը, դրանք կոչվում էին լևելերներ ու դիգերներ, քաղաքական հոսանք, լևերներ, այսինքն հավասարար, այս մարդիկ հելան հարուստ լորդերի պալատը, բենզինի շշով, բանով, հետով, կարով, տվին, պաժար տվին, ասինք բավջի դու ով ես, որ քեզ ով ասում, որ աստված իր սկզբանը քեզ տվելա, որ դու լորդ ես, դու եվ բավջի ոչի բանը չես, ուժերը չհերիքեց, ոստիկանական ուժերը ձերբակալեցին ես մարդկանց, ասին դուք խուլիգան եք, հարցակվել եք քաղաքացու սեփականության վրա, որը երաշխավորված պետության կողմից երաշխավորված, այս նրանց մի մասին դատեցին, մյուս մասը փախան չդատվեն, մի մասն էլ հետագայում դատվելուց ազատվելուց հետո, որ պարտություն էին կրել, հեղափոխությունը պարտվել էր, չեն կարող իրանց ինքնասիրությունը թույլ չեն տալի այդ երկրում այդ ստորացված վիճակում շարունակեին ապրեն, ուժերն է չեն երիկում հեղափոխության, թողում էին դուրս էին գալիս, գնում էին նոր երկիր անգլիական գաղութը, որը ամերիկան էր ըստ էության, իռլանդիան պայքարում էր անգլիական կայսության դեմ, հանուն իրա երկրի ազատության անկախության, այն էլ էր պարտվում, այն էլ չէր հաշտվում, այն էլ էր գնում ընդեղ, բոլորը գնում էին Ամերիկա, այսինքն բոլոր ասելով գնում էին բոլոր այն մարդիկ, որոնց համար ազատությունը կյանքից ավելի թանկ էր որպես արժեք, հավասարությունը կյանքից ավելի թանկ էր որպես արժեք, եւ երկարությունը կյանքից ավելի թանկ էր որպես արժեք, ու իրան ըստ էության այդ ամբողջով արդարության համար պատրաստ էին զոհվելու, ու ամեն ազգությունից այս արժեքները դավանողները գնացին Միացյալ Նահանգներ, ու իրանք մեր աչքի առաջ ցույց են տալի, թե հայ ժողովուրդը ոնց է ստեղծվել։ Հիմա տղեք, նաև սա ձեզ է վերաբերում, իմացեք, երբ որ կարդում ենք, որ Հայկ Նահապետը հելա բելի դեմ ապստամբես չուզեցավ ստրուկը լի արժանապատվությունը պաշտպանելու բան, չէ, ու իրա հետ մի 300 հոգի բան հելան գնացի, այդ ժամանակ դրանից առաջ հայերի անը չգիտեմ ինչ ա եղել, կարողա չեն ունեցել հայերը ժողովրդի անուն, կամ էլ բավջե Պողոս ա եղել, ես չգիտեմ, բայց այնքան փչացած ա եղել այդ հանրությունը, իրանց համար ստրկամտությունով, ստոր արժեքներով ապրող հասարակություն ա եղել, որովհետև բոլորս էլ գիտեմ, չի ասում են հաջորդը հեջոն 300 հոգի չի եղել, հաջորդը հազարամյակներով արդեն ես բնակավայրում միլիոներով դա գիտնականներ են ապացուցել, բայց ինչի ա 300 հոգով թազա հաջորդ ձևավորը, Աբուջան, որովհետև այդ միլիոների միջից 300 մարդիկ են եղել արժանապատվության զգացման համար պատրաստ զոհվելու, բայց քանի որ այժմ նետո աղեղով հնարավոր էլ դիմադրել, օրինակ եթե հիմա էլ ասեմ նետո աղեղներ, ուրիշ իրավիճակը լեր, չէ, մի քիչ էլ մենք էլ ոչ դելնենք 15 հոգի, այլ 300 հոգի, մենք հաստատ իրանց կկրեինք, որովհետև ժամանակի մեջ կարա 300 հոգին հաղթանակ բերի, ու դրամը ստեղ նշվում էր, պարբերաբար ամեն 100 տարի մեկ այս որակը պակասում, դրա համար ասենք ենթադրենք այսօր կարող 15 լինի կամ 15 էլ դուսը լինեն կամ նոբշի 50 հոգի լինեն, որոնք միաժամանակ իրար հետ չեն, համենայն դեպս Հայկ Նահապետի հետ 300 մարդ դուս եկավ, ասես գալիս են քո հետ կռվելու,
Այս մարդիկ գնացին, կռվեցին, հաղթեցին իրանց ազատության եւ այլ արժանապատվությունը ստեղծան պահելու համար։ Ու իրանք ասեն կոչվում էին ենթանեն խուրիներ կամ սուբարիներ կամ չգիտեմ, նայրիներ, բայց ասացին ախպեր, բավեշե նայրիները մեր ծնողներն էին, ստե ոնց էին ասում, չի ասացիք սաղաթ համարյա, մեր պապերին մեղադրեմ են կամ ես կմեղադրեմ։ Այս մարդիկ ասեն ախպեր, ասենք ենթանեն մեր խի խուրի կոչվեն կամ սուբարի կամ խետ կամ չգիտեմ ինչ, արժանապատվությունը կորցած ժողովուրդ են արա մենք, մենք թազա պետք է մենք ճշտով այս թազա արժեքների մար մեռնող ենք, պետք է դա հիմք դնենք, զրոյական վեկալ ենք ու այդ մեր սերունդները տենց ապրեն։ Պրինցիպի վեկալ ենք, հայք ենք կոչում այս ուրվանից, սաղ ասել հայք ենք, որովհետև ըստ էության ճշտամին ասմային հայք են հայք, ասմայինի հայք չի էլ Օգոսը, որ ասմա դե այդ ով էր նետով խփեցեն հայքը, դե ասմա բայց դրանք սաղել այդ նույն հայքն էին, ես շատ գիտեմ, ահունը սաղ չինացու աշկերով են կոպիտ ասած, դե որ սաղ հայքը, հայքը դե սաղել ասին, դե մենք սաղ ասել, բա հայք ենք, բա ինչ եք ուզում, հիմա եթե մենք ստեղ հելենք ասենք սաղ ասել ենթադրենք մեջտեղեն կամ չգիտեմ ինչ են, բա տենց ա, եթե մենք այն արժեքի համար, որի համար ով մեզ հանելա փողոց, մենք դա դրա համար եթում ենք մեռնելու, ուրեմն մենք այդ արժեքը կրողն ենք, այսինքն մենք բոլորս էլ ըստ էության գոնե հոգեպես բան նժդեհ ենք, չկարծեք մեծամտության մասն եմ խոսում, էլի ես նկատի ունեմ այն ինչը իր համար թանկ ա եղել, այդ նույնը մեր համար էլ ա թանկ եղել, ու այս առումով ձևավորվել ա հայ ժողովուրդը իր այդ 100 հոգուց, որի արժեքի տակ շատացել են, ու երբ որ արժեքները բարձր ա լինում, հանրությունն էլ ա շատ ինքը բազմանում շատ, այսինքն մարդը այս սրանք սաղ կենսաբանորեն բան սաղ իրենց կապված բան ա, հիմա սա ինչ եմ ասում, Ամերիկայի պետության ձևավորումը ըստ էության 1000 ասենք թե 600 թվից սկսած, 1700 թվից մինչև դե յուրե անկախանալ բանից, ասենք 1700-ականների վերջերն է, չէ՞, 87-89 թվերը, ոչմ, ըստ էության Ամերիկայի պետությունը մեր աշկի առաջ ձևավորման նոր ազգ, ըստ էության մենք տեսնելով Ամերիկայի ժողովի ձևավորումը հասկանում ենք, թե հայ ժողովը ոնց է ձևավորվել հայ նահապետի ու իր անգերների շուրջը, իրականում սա է տեղի ունեցել, դրա համար մենք դաժե ընդունակ չենք, մենք հին արժեքներով նայելով ասում ենք ազգը ձևավոր նախ եւ առաջ արմնով ա, սուտ ա, չկա տես բան, որովհետեւ հլա հարց ա, այդ ժամանակ ծագումով հայ էին արմնով, հայկի հետ շուրջ եկած, կարող ա մեկը վրացի հետ պրինցիպի, որովհետեւ այնտեղ վրացի գրում են ասում են հայոսն ու քարտլոսը ախպերներ էին, լեզգոսը, կավկասոսը, չգիտեմ, էլի այն մարդիկ ասում են ախպերներ էին, հիմա այդ դեպքում էլ հայկը վրացի է, չէ, ու ընդհանրապես պատմությունը նաև ցույց է տվել, որ ժողովուրդները չեն ձևավորվում լեզուով, լեզուով լինի, ես այն բրոշուրներում արդյունացել եմ գրելու, եւ արգենտինացին ու իսպանացին նույն լեզուով են խոսում, նույն ազգն են, դե արաբն ա մեկը քրիստոն, կրոնել չի դա, դա իդեալներն ա, որ այն իդեալները ում համար ա թանկ այդ արժեքը, ինչի համար արժե որ դու մեռնես, գումարեդի թանկա, ում համար թանկա, նայա այդ նույն արժե համակարգի շուրջը ձևավորվում ա ժողովուրդը, հիմա եթե մենք կարանք առաջարկենք ստեղծ, ասենք ժողովուրդ եկեք հանրաքվե անենք, դուք ուզում եք անկախ ապրեք թե ստրկական կարգավիճակում, եթե դուք հանրաքվեում որոշվի, որ դուք ուզում եք ստրկական կարգավիճակում լինեք, նոր կարանք քվեարկենք, օրինակ ընդնեք ռուսի ստրուկը, թուրքի ստրուկը, թե եվրոպացու կամ ամերիկացու կամ ֆրանսի, չգիտեմ, բայց նախ պետքա ճշտել, մենք էլ համաձայն չենք այդ ժամանակ, միգուցե մենք էլ արտագաղթենք, ոնց որ Անգլիայի այդ էմիգրանտական շերտը, որը գնաց Ամերիկա, ես չէ, հեղափոխության մասին, էսի էսա, էսի ա իմ հանցանքը ըստ էության, ես խոսում եմ ըստ էության ու մեղադրանքի մասով, այս սրա համար իրանք ինձ պետք է գրաշտանսկի հաղթված պրովոկացիա են սարքել, ձերբակալել են, քանի որ լրատվամիջոցները բան սա հիմնական իրանց ձեռքում ա եղել, շար են արի, ասել են շանթը խուժանություն ա, սարքե իր անգելներին էլ քաշել ա, ոչմ խուժան են իրանք, հիմա ես ես իմ ելույթերով ոչ թե բացահայտում եմ, դա բացահայտ ա, այլ խոսում եմ իմ վերջի խոսքով, որ հասարակությունը ինքը գնահատի, սա ա ես ինչ որ ես ասում եմ, սրա մեջ կա խուժանություն, որտեւ ես այլևս ու երբևէ չեմ ակնկալել արդարադատություն, ասեք քնչական կազմից, մեղադրականի կազմից, նաև դատական պրոցեսից, բայց ես միշտ, քանի որ իմ նպատակն ա եղել ժողովրդի մտածելակերպը փոխել, ոնց որ նոր ասեցի, օրինակ լեզուն զենքը, ես հատուկ այդ մտքով պետք է բերեմ, որ հասարակությունը մտածի, դու կարող ա դեպիլա, եթե լեզուները համար զենք ա, բոլոր առողջ ազգերի համար զենքն ա զենք,
լեզուները ուրիշ բան է, նորից ստիպված են կրկնել, ասիկեն իմ նպատակն ա եղել մեր ժողովի ճշմարտությունը ոչ միայն ասել, այլ օգնել, որ ինքը առողջ դատողություն ձեռք բերի, որովհետև ես դեռ հույսս չեմ կորցրել, մտածում եմ այն սերիալ բան, որ տղեկը հասմ է, չէ, ասիկեն բազմաթիվ հզոր տոտալ պրոպագանդայի միջոցով են ժողովրդի ուղեղը լվացել, միգուցե ես օգտվեմ այս հնարավորությունից, որ կամերաներ կա, որ որոշակի ուշադրություն կա մեր դատական պրոցեսի, փորձեմ դիմել հանրությանը նրա ուղեղին, որ նա ուղեղը սկսի քնելուց առաջ մի հատ անալիզ անի, կամ ասենք այն ժամանակ հիշում եմ, ասում են դե բսով բրուսկով ձեռքով մզին չես խփի, ես հիշում եմ հոպարիս, որը ասեցին պապայիս բռնված ժամանակ, դե դրանց մի որոշ վաղ հետո իհարկե հոպարիս է բռնվեց, պապայիս երկրորդ սրոկը նստավ 77 թվին, ուրեմն 77 թվի դեկտեմբերի 22-ն էր, որ բռնվավ. Այդ խոսակցությունը եղել է 78 թվի գաունը, ես 13 տարեկան եմ, մեղը տպավորվել է. Այս սա հարևան Բութանյայում էին ապրում իրան, գրեմ ենք արդեն եկել ենք մասին, բայց պապայս հոպարիս բան մի մասը մեր ընտանիքի ընդեղ էր ապրում, ես գնում էի Շուշու հոպարիս հետ, հանդիպում էի պապայիս հետ կապված, գրում ենք կագեբեի շենքի դեմը, ներսը, ոչ ինչ որ այլ. Այս հարևանները, որ բալետ էին իբր թե անում, չնայած կար նաև վիրավորական պահեր էր եղել, իրանք ծաղրում էին, ասում էին անկախություն ենք ուզում, հողեք ուզում, արա գնացեք փող ուզեք, պատկերացնում եք մարդիկ լինեն ստոր, ստոր ասեն գան համոթանք տան, ասեն ի՞նչ է կարդարադատություն մանգալի, գնացեք քարեն արեք, անամոթի պես գան համոթանք տան, ասեն ազնիվ մարդու հասարակությունը այդքան փչացած է եղել, ժողովուրդ հասարակությունը, հայ ժողովուրդը սովետի ժամանակ երբ որ հոսանք եղել 2 կոպեկ, դոկտոր պրոֆեսոր Մարթը էլեկտրիկին ասել է մեռնեմ կյանքի տես տասմայթը վեկալ ախպեր, մեռնեմ կյանքի տարի մի հատ մի բաժակ է լցեմ խմեն կուկենացը, դոկտոր պրոֆեսորը ինչա թե 2 կոպեկ ասենք թե այդ մի քանի ասվա մեջ կարողա կազմել 67 մայթ 12 կոպեկ, ինքը 57 մայթ կվայտարի դա 10 մայթ դրելա ջեբը, այդ կան փալաս անիքտասեր մտավորական ներկացուցիչ են եղել մեր սերունդի մարդիկ, մեզից մեզ բոլորը քիչ է, որ 2 կոպեկ ա եղել ու տենցել արել են, նոր տարվա դեմին էլեկտրիկը գնացել է, դասախոսը որ սերունդ բրի դասիրակեր գիտնականը դաժե մինիստր ասել է ցավը տանեմ, այ էլեկտրիկներին չեմ ուզում վիրավորել, պրոստը վիճակում անդրագետ էլեկտրիկին մտավորական մարդը քնտրվելով կոխել է 10 մայթի ջեբ, այս է սիվիլ ժողովուրդ ա եղել, քիչ ասեմ ես ճշմարտությունը, բայց ես երբ որ ասում եմ, չի նշանակում իմ սիրտը չի ցավում, նորից կրկնում եմ, ցավում է, ասում եմ, որ փոխվի, եթե ես չուզեմ փոխվի, չեմ ասի, կելեմ նրանց պես, ինձ շատեր են ասել, դու քաղաքական գործիչ չես կարա լինես, արդյունք չես կարա, խի, որովհետև դու հելեմ ես ճիշտ ասում ես, ասեմ, բա ինչ անեմ, խապեմ, դե խապեմ, հենա ես էլ թիմերից կլեի, հեշից սկսած, խապելով մի կարիերա կանեինք, էլի, ես էլ ընկերներիս էլ դոլյա կտայի, Վարդանին կայներ էր, մի օր Վարդանը եկավ 90-ական սկիրն էր, ասում ախպեր, հարևանը ասես, դու դու ի՞նչ կրվող ես, որ ասում ասի խի ասես, որ դու կրվածների ջիպ կունենայիր, ասում ասես, մանդոմ հերել էի, բայց նեղացած եկավ, ինձ էլ երեսոսով ատվել, արա ասել է, վարջի ասեց ինձի հետար կրեմա, ասի ես չեսնեմ, ասեց ինձ ինչ չեսնի ես, դենը դու թալանանիր, մենք էլ գոնե մարդը մի ավտոբ կունենայինք, իհարկե ոչ ի՞նչ նա տենց, ոչ ես, բայց մենք տարել ենք մարալի ճնշումները հանրությունից, ասել են ախպեր ոնց դու, հետո կայնա Վադարժենի էր արել Վարդանին, ինձ Վարդանին իրա սարի թաղում մնալու տարածքում էր դին, ասեց ես այստեղ եք, ասես լավ դու դագաղի փողը ես գտամ, հանգիստ կարաս մեռնես, արհամարանքով, այսինքն ուզեմ ասեմ, մենք ոնց ենք հասունացել եկի այն մտքին, որ կայենք ստեղ, եթե մենք բավարար հասունացած չլինենք տղեկ, իմացեք, մեզ էլ դերս պես չեն դատի, կասեն սրանք էլ են մնացածի պես, վտանգ չեն ներկայացնում, ուրեմն մեղադրանք, հա բզով են ծածկել մեղադրանքը, հոպարես սաղ ասում են, ախպեր ասում են ճիշտ ես ասում, դե մի մոմենտ ասի չէ կար, որ ասում են հող եք ուզում փող ուզեք, դե ժամանակը հանրությունը փոխվում է, կամ մի շերտը տենց ամտածը մի շերտը նենց, հիմա ասում են Մարսպետ ջան, ասում են այնը ճիշտ է, բան չենք ասում, բայց բզին ձեռով չես խփի, հոպարես գեշվում ես, չէ, բայց դե որ մեկին պատասխանի, ասենք պապուստայ մարդա, եկել է իբր փորձից հելմը ջայել տղուն, ասենք հոպարես էլ վաղ 40 տարեկան չկար, 78 տվին ինչ կամ էր, 30 տարեկան էր, ասենք 60 տարեկան մարդ, պատերազմի մարդ, ասում բզին ձեռով չես խփի, ես էլ երեխա էի 13 տարեկան, ասեմ, բայց հետարգիր բան է, էլի երևի ասեմ, ասես բզին ձեռով, բայց գնա հոպարես դուր չի գալի, վիճում ա,
Հետո ասում են, ոչ մի արի գնացինք դու գնում ենք տուն, կատաղած հոպարած, կարող մի բաժակ երկու բաժակ խմել ու քֆուրը կապեր։ Անձնավորած չէ էլի, դե իր մանկության ընկերներն էին, այսի հոր ընկերներն էին։ Որ ասում են, իսկ քան փալած գլես ժողովուրդը։ Որ ես մեր բզին ձեռով ասում են, չես խփի, գծակի, գճղի, ասում են, քի չես խփի, քփես, գտա ոսկորին կհասնի, ոսկորը բիզը կծռի։ Երբ որ հետո ես զարմանում էի, երբ որ հետո լմ էր ինքը ասում էր կրկում, ասում ենք ցավա, ասում էր դուրեմ խոսացեք, որ ցավից եք վախում, այ ողորմերիներ, ոչ թե բիզը չի ծռվի։ Եթե ցավին կդիմանաք, ուրեմն բիզը կծռեք ու կհաղթեք։ Հիմա ես հաշյոթին եմ ասում, ռուսը որ չլի, մենք ինչ կանեն։ Որ բա ասենք ֆինանսյան ինչ արեց 40 տվին։ Սովետը միլիոն զոհ տվեց, հող կորցեց ֆինանսյան ինչ որ հատված։ Կարելի է։ Բայց իրան հանուն անկախության բոլոր ժտիգնա մեծը դաժե 70 հովիտը տվեց պարսի թագավորին, որ գա ինքը նստի, որ գային, այսինքն ստեղծան պետության անկախությունը ավելի կարևորեց ու արժևորեց, քան 70 հովիտը։ Բայց հետո ինքը համետի հետ գրավեց, համեկարծություն ստեղծեց։ Հիմա այս մարդիկ, որ իրան սուտի հայնացրին տեղեն դրի ասում են, ռուսին դեմ են տանք, Ղարաբաղը կկորցնենք։ Նախելը հարցը կկորցնես դեմետալով թե կողմետալով, մեկ։ Բայց ենթադրենք Ղարաբաղը կկորցնենք, որնա եթե դու քո պետությունը կորցրել ես, գումար ի՞նչ է, հենա սովետի մեջ ոչ Հայաստան կար անկախ, ոչ էլ անկախ Ղարաբաղ կար։ Հիմա դու Ղարաբաղը ուզում ես այնքան ասենք ռուս, ասма Ղարաբաղը գոնե Հայաստանի հետ էլի, թե չէ դժգոհ են ռուսից։ Այսինքն երեք չի դու ստրկության ես այդ այն ազատատեն ժողովրդին ես ուզում կողքսնես, կոդրես դրա պայքարը, բանը տանես ռուսի տակ դնես։ Քո ստորությունը արդարացնելու համար, որի մրջը մենք ազգի շայլով ենք ելել Ղարաբաղով։ Հասկանում եք ինչ վիճակա, Վարդան։ Ոչ ոք ես զենքի տանեմ, քեզ էլ բռնել տամ, ասեմ դու ես զենքը բեր, այն անիտոտ է գայ, ասма քեն ախպեր, ոչ մի տեղը վարել են այն հայկը գո։ Հիմա այդ վիճակը բայց ես մեղադրանքի եմ խոսում, բայց եթե դիտեցա։ Դե ուզում եք ընդդատեք, ես դիտեմ ու Սավիդել են դատում եք դաժան շապած երեխուն է։ Ես կարող եմ խոսամ մի սուտկա տեվի։ Ֆիդել Կաստրոն 4 օր էր։ Գնել է Ֆիդել Կաստրոն 6-ից 8 ժամ մաքում խոսացել է, իրեն չեն ընդդատել։ Շատեր թե ինքը կարենա որ չի եղել, բայց չէ որ ինքը նաև հանցագործության կարգավիճակը ա միջի վերափոխություն հաղթել է։ Ինքը ու երկար վաղտի ճանաչված օրնական իշխանավոր չի եղել Ֆիդելը, մինչև որ սովետը պաշտպանեց, ասին թողա մաքում խոսա, տենանք էդի հանցագործ տերորիստ, դա թե նորմալ մարդ է։ Դրա համար թողեցին ինքը 6-ից 8 ժամ խոսած։ Հիմա գուցե դուք թողեք ես էլ մի 7-ից 9 ժամ խոսամ։ Հասարակությունը հասկանա ինչ եմ ասում։ Եթե դուք մեղադրանքի դարձ դուք խոսեք, կարող եք խոսել 3 օր, 5 օր իշքան արարել։ Եղադրանքի մասով է։ Բայց դեր խոսած միջև հիմա այնքան ստերեկությունները զվարի մասը չեն առաջացնում մեղադրանքի։ Այդ պատճառով ընդհատում եմ, եթե մեղադրանքի վերաբերյալ ունեք դերեկություններ կամ ձեր վերջնական վերաբերյալ մեղադրանքի շարունակեք, եթե ոչ ուղղակի արարացել։ Ես հա կներեք, ասեմ նախորդ դիստում առիթ ունեցա նշելու, որ ասենք նույնիսկ քրյա դատավարական, թե ընդհանրապես քաղաքական դատավարական պրոցեդուրան, ըստեղ էլի գալիս է նույն լոգիկայի խնդրին։ Ո՞վ ասում, որ պատճառները, տեղեկությունները եւ այլն եւ այլն մենակ կրմեն կրիմինալ իմաստով։ Կա շարժարի դրդապատճառ ու նման մոտիվացիոն պրոցեսներ, որոնք կարա հանցագործության բունելությունը բացահայտեն։ հանցագործության նկատումն է ոչ թե մեր, այլ իշխանությունների կողմից կիրառված հանցագործության։ Ես հիմա խոսում եմ բացահայտելու համար այն ակնհայտ աղաղակող հանցագործությունը սեփական ժողովրդի նկատմամբ կիրառված, հանձինս մեր դեմ կիրառված քաղաքացիների, իշխանությունների կողմից եւ նրա ներկայացուցիչի ակնհայտ կեր սուտ շարանող, սուտ մատուցուն անող, չգիտեմ, քննությունում սխալ իրակ ընդհացած պրոցեսի դեմ այսուստեղ հանրության առաջ հերիք չի զը այնս մեղադրանքն ասում ներկայացված, այլև զրպարտելու վարկաբեկելու, ասիկա ես իմ տակուս դասնանի երեխեքի մոտ ամաչ եմ, արա ասեն շայնով ասեն այն որ երեք ուժանություններ անում ա պրոսպեկտի վրա, ասենք ինչի ինքը հերիք չի նիզաշտում ես դադում են, այլև իրանք զրպարտում են, շարեն անում սերունդների վրա դկացում են, որ կարող են նրա երեխեն ամաչի ասել, մարդիկ պապաս նորմալ մարդ ինչ ուժան, ասեն ոչ թե հենա տեսան են Գևոր Գևորյանը թե Պողոս Պողոսյանը, հենավ ասեց կարտած բան, դենա իրանը վերջ ասի սուտա, սարկին ասեց սուտա, դեթո վերջի խոսքում էլ ասել որ ինքը ուժան չի։ Ես մենք ասում եմ, ասում եմ խուժանություն անողն էլ ասեմ ես խուժան չեմ։
Բաթողնես խոսամ ենք իրան հավատան, ոչ թե նրան հավատան։ Հիմա սա ինչ եմ ասում։ Երբ որ ես նախորդ դիստում եմ, ունեցա կան դրա համար պատճառներ, որ ես բացատրում եմ, բացահայտում եմ, ներկայացնում եմ դրտա պատճառները, ինչի համար հատկապես մեր 10 հոկանոց ցույցը փորձեցին բռնությամբ քանխել։ Ինչի համար 10,000 ինչ են քանխում, ինչա՞ թե որ շատ են, սխալվում են, որտեղ նրանք նույն գործն անում, ըստ ես ես ասեմ Հայաստանում կա երկու քաղաքական ուժ։ Մի ուժը այստե դարվում է, մյուս ուժը այսօր այդքան դեպքերի բերումով էս 20-30 տարի ենքան են Վարդապետի Հայրիկյանին, գուցե ինքնին դար չի ճիշտ կարացել ես պայքարը տանի։ Իրական քաղաքական ուժը դիմադիր այսօր կա էդի շանտ ու իրանգերները, Հայրիկյանը իր այնը։ Մնացած բոլորը ստեղծան, պրոֆսայուզը։ Ասեմ, քարը կլինի ինչ, որոնց այդ պայքարել եմ, ճանապարհ եմ անցել, իրանք ժամանակին քաղաքական գոնե հեշեին, հաստատ կհամարի քաղաքական։ Ժառանգությունն էլ ավելի ուշ է ստեղծվել, դաժե դաշնակցությունը ակնհայտ այդ քաղաքական ուսացումներ։ Բայց այսօր, քանի որ Մոսկվան այլևս չի հանդուրժում, միակուսակցականության խնդիր կա դի բոլոր, դաժե նույն դիմադիրներն են ասում, ասում են միակուսակցական համակարգը վերականգնվում է Գերագուսովետի նախագահի տեսքով, Սերժը չի լինում այլևս Գերագուսովետի խոսնակը, որին հաշվետու չի խոսնակին, կանցլեր, վարչապետը ասենք, այլ խորհրդարանին հաշվետու։ Այս Սերժը վերականգնում է Գերագուսովետի ոնց որ նախագահության նախագահ, որին անձամբ հաշվետու է լինում և վարչապետը, և պրեզիդենտը, այսինքն դրա համար ասում ասում են վերականգնում է սովետական տոտալիտար կառավարման համակարգը, ոչ միայն Գերագուսովետի նախագահի այդ ֆունկցիաների տեսքով, այլ հանրապետական միակուսակցության տեսքով։ Ըստ էության, եթե ասում ենք քարյակը, ու ինքը ասում են լավ, ես եմ ուզում եմ այդ միակուսակցականը, բայց քանի որ արգելված է ուրիշ մեկին, մենակ իշխանավորը դիր, ես շարժումը կտանեմ պրոֆեսիոնալային տեսքով, որ կրեմ կվերացնեմ քաղաքական կուսակցության։ Եթե պարտված մնամ, մենք եք գիտի, մեկը Մոսկվայում վերջում ասել են, ոչ մի բանը քարյակը կկոչեք, ասենք սոցիալական այն բան, արտութենական կառույց, որտեղ են գործող պրոֆեսորները լավ չեն գործել, սովետի վարտվանից մնացել են ձևական, չեն պաշտպանել ժողովի սոցիալական, իր ազեկ տրանսպորտի հարցը չեն լուծում, սովետանոց է օգտություն դա չի տալիս, չգիտեմ, այնտեղ 12 կետեր կա, որը պրոֆեսորից վեկալել է, կանգնել է, վեկալել է, կանչել է քարյակին, ասել է այլևս Հայաստանում քաղաքական գործընթաց չիրելու հենց միացած ռուսներին, բայց դրա փոխարեն մենք ձեզ կօգնենք պրոֆեսորի ֆունկցիան կկատարեք, մի քանի տարի ժողովին կխապեք որպես քաղաքական ուժեր, մինչև իրականում կֆիքսի, որ դուք պրոֆեսոր եք։ Հիմա հա ես ըստեյության եմ խոսում, հիմա դրա համար ասում եմ պատճառը, լսեք, քանի որ ինձ չեն կարա համոզեն, որ ես պրոֆեսորի պես պայքարեմ, դրա համար պատվերա իջնում, ասեն սրան, ոչ միայն դադեք, ասեն կարող ասի իշխանության ներկայացնեմ բռնություն, կամ մեկ այլ հոդված, ժողովրդավարությունը դեռ կանգնելս գերել են, լավ է արել են բռնացել են, ասում են չէ, Վարդապետիչ ասենք, խուլիգան են, հետև գնամ դադարանում լրատվամիջոցների մեջ է խայտառակ անենք, զրպարտենք, ցեղ շպրտենք, կարևոր չի, հետո ի՞նչ կլինի, կարևոր իրան զրպարտենք, ժողովրդին իրանցից կտրենք, այդ վտանգավոր մտքերից հետ պահենք, որ տենակ մնացածը ո՞նց ենք անում, դրա փոխարեն էլ մարդկանց կտանք, թողեցան պրոֆեսորի շարժումը ակտիվացնեն, բան անեն, բայց որպեսի ալտերնատիվ չունենա հանրությունը ընտրելու, ասի այ մարդ, դու աշկից պրոֆեսորի ներկայացուցիչ ես, եկեք ուսակցություն ես խոսեմ, քաղաքական դիրքորոշումը ես մարդիկ են ասում, ասում է հանեք ես մարդկանց, թող ինքնդրության հնարավորություն չունենա, ինձ ոնց որ այնօր ասեցի, որ մի իշխանության ներկայացուցիչի դեմ բռնություն, բայց իշխանության ներկայացուցիչի կողմից քաղաքացու իրավունքի բռնությունը չկա, եթե մի բան չկա, հետի բրանի ժիլետը ապացույցա թե չէ, ոստիկանի արարքի իրավաչապա չէ, չէ, չկա այդ բանը, շողուլը չկա, հիմա նույնը քաղաքական դաշտում, դաշտից ասպարեզից հեռացնում են քաղաքական, իրականում քաղաքական մտածում, ես ձեզ ասեմ, կարող ես սխալ քաղաքական գիծը, այլ հարցը, դա որոշելի հարցը, բայց մենք ակնհայտ քաղաքական գծի կողմնակիցներ ենք, ասում եմ քաղաքական գծին ընդունենք սխալ կամ ճիշտ, պետք է անտարապես դատել, մեկուսացնել, ժողովրդը չպետք է հայմատելու եզեր ունենա, այդ այդ կլինի իշխան կարան, կդատենք չլինի, կծասկենք եկրանին, չենք թողի մոտենա կամ կխապենք, ոչմ ես կոմենքում իրա փոխարենը կտանք 4-5 հատ, 10 հատ, 20 հատ պրոֆեսորներ, այլև այլ հեկների տեսքով բան, որ տենանք ոնց են վերջնականապես ստորացնում, ստեկացնում ժողովրդին և այո, ստորացնում նաև իրա ավելի, հիմա այս ամեն ինչի համար արարքի, որ մենք մեղադրվում ենք որպես հանցագործ նոյեմբերի 5-ով, իրական շարժարիտները, դրտա պատճառները, որոնց համար քնչական մարմինը դա պետք իրականացներ ինքը,
թեկուզ ինքը ներ սխալ, բայց ինքը ասել ասենք կարող է շանտնա, ասենք ճշտամիներն են, շանտին կանչը փող տվի, ասել հետ միած սենց բանալա, մենք կողքից կպենք, կամ չինը, կամ շանտի ընդհակառակը, ընկերներ ավելի ուժային այդ անվտանգության, պետության պաշտպանության հարցերին մոտ ընկալումներ ունի։ Քսե բրել են ասել Վարդան, ոչ թե քեզ հիազատում են աշխատակից, հատուկ հանձնարարություն, շանտը 2000 տարվա ընկերն է, արմեն նույնն է քեզ։ Այդ մեկ ախպեր ջան, սկսում ենք բանակը մտցնում ենք, Սերժին տանում ենք, գնդակարում ենք, բոլոր օրի գարտերին գնդակարում ենք, ռեժիմը մտցնում ենք, երկիրը դեսում ենք։ Ինչ գիտեք, կարող է դա եղել պատճառը, չէ՞ որ մեր արարքը ակնհայտ քաղաքական շարժարիտները, ոստիկանները եկե ասել են, այս մարդու վետը, եկե ասել շանտը երթեր անում, ցույցեր անում, իրա անհոր միկրոֆոնով ասում են։ Ինքը չի ասել, շանտը եկել է խմած, երկը մեր կայֆավատը դել են դիտողություն արին, չենք իմանում, որ այդ պետով կխպի, որ պետը շուտ վեկալեին։ Ինքը ընդունել է իմ ճշտամի կողմը, ինձ բռնող կողմը, ինձ խոչընդոտող կողմը, պետության ներկայացուցիչը, ասում եմ, մենք այդտեղ էինք, այս մարդը եկել էր իր քաղաքական Հայաստանի արտահայտելու։ Այսինքն դրտա, հա, ասում եմ, այսինքն դրտա պատճառի ակնհայտ հազար մարդ լրագրողներին խտրում են ֆիքսել։ Ոստիկանությունը չի ասել, ես եկել էի խուլիգանություն անելու, կամ էլ խմածատեով անցնում էի, սարքվա ավելի ես մնաց քֆուր էի անում, մեկի հասցեին, մրցեն դիտողություն արեց, վրացի մի հատ էլ իրան կպա, ոչմ դարավ։ Ճիշտ է, շանդը կարող է խուլիգան չէր, բայց դե պա իդակ դարավ։ Ինքը չի մեղա դրա ինձ տես։ Ինք ասել է, այո, շանդը 4-5 օր նստած էր այդտեղ։ 5 օր ասել որ այս մարդիկ սենց են սխալ, նենց են սխալ, մամուլ էին կարդում, իմանում ենք ինք այդ օրը ցույց պետք է անել։ Ինք ակնհայտորեն են ստեղ ֆիքսում ա, որ ես քաղաքական գործունեություն եմ ուզեցել ծավալ եմ ինձ ամերիկան իրավունքի առել։ Հետո վերջում ասում ես շանտը խախտել ա իր իրավունքները կիրառելուց հանցանքա գործել։ Հիմա ինչի դատարանը չի ասում, մի հատ հենց խորքից դան բարձենք տենանք այդ իսկապես քաղաքական դրտապաճար կա, բայց եթե կա քաղաքական դրտապաճար, ընդեղ որտեղ ֆիքսվում ա, դատվում ա քաղաքական դրտապաճարներով վարդ, ընդեղ միշտ վտանգ կա, որ իշխանությունը մի բան սարքել ա, ուզում ա ամենա դեմոկրատական երկրում լինի, որտեղ իշխանությունը ի սկզբանե ֆիքսված ա, որ ինքը ռիսկովը նի ա, նման ասենք գերազանցություններ անել, մի վերջո Սարկոզի պես մարդուն ասին ինքը գերազանցեց լիազորությունները, ինչ որ մեկին փող տվեց, Նիքսոնին են արել տենց, այսինքն ոչ ոք չի կարա հելի ի սկզբանե ընդունի, որ իդեալական ա տվյալ իշխանությունը, ինքը այն մի հատ գայթակղությունը ունի, հելի չարաշահելու։ Եթե իշխանությունը ընդունում ա, որ կներեք մի քիչ, եթե իշխանությունը ընդունում ա, որ շանթի արարքի մեջ ելակետայինը քաղաքական ա, արդարը դատական կողմը, որպես երրորդ անկախ մարմի, ինք արդեն ի սկզբանե պետք կասկածի իշխանությունների գործողությունների արդար մոտեցումների մեջ, որտեղ ֆիքսված ա վաղուց, որ իշխանություն ունի գայթակղություն, որը օրենքներով պետք սահմանապատվի նրա գործունեությունը։ Ոչ թե ու իշխանությունը այդ գայթակղությունը անում ա, հիմա դե դուք չեք տալիս հնարավորություն, որ ես այս իմ արարքները մեկնաբանեմ, բացատրեմ, որովհետև արդարադատությունը չի պաշտպանվելու, արդարադատությունը ճնշելու ա ինձ, որ պաշտպանությունը, բայց ես դիմում եմ հանրությանը, դրա համար եմ ես օգտվում վերջի խոսքից, իսկ եթե դուք պետք ինձ զրկեք, որ ես վերջի խոսքը ճշմարտությունը չհասցնեմ հանրությանը, որովհետև դա ևս վտանգ ա ներկայացնելու, այդ դեպքում դուք կարա ուղղակի կամայական ձեր որոշումով ասեք քեզ արգելում եմ այլևս խոսալ։ Ես կտես աղի ինչ որ ասում, ինձ քաղաքական եմ դատում, ով ես չեմ գնացել գողություն արել, որ ասեմ գողությունից էդ խոսա։ Ոչ, դա քաղաքական գողությունը քնքրե չանուշվում։ Ժորժ ջան, մենք հասկանում ենք ես ինչի մասին ես։ Հիմա ես այդ դրտապաճառները, բուն պաճառները ասում եմ իմ արարքի շարժանիտը եւ ասում եմ իշխանությունը ինչի՞ց է գայթակղվել իմ գլխին սարկել։ Ես ուզեմ հանրությունը դա իմանա։ Ես ընդ դա։ Իզեր ասում եմ, որ ես գործից չեմ խոսում, դու հանրությունը ոչ։ Ուրեմն եթե այն բանում եք, մեղադրանք։ Ուզի մեղադրանքը իմ համար ես խոսեմ, որ ես խուլիգան եմ, թե չէ։ Խուլիգան չէ։ Դու ինքը թող ասի, ինքը իշխանության բռնազարդիչը, իշխանության հյուրասկողը թե ինչ ա։ Ինքը ուզուրպատոր ա։ Ուզուրպատորն է, չէ, անձամբ չեմ ասում։ Ընդեն էստած որևէ մեղադրողը ուզուրպատորների ներկայացուցիչն ա, շարանող մարդ, սուտ մարդության համար վաղը դատվելու ա, զրպարտելու համար վաղը դատվելու ա, քնչական միտումնավոր բաները, քնիշչական մարմինների միտումնավոր սարկոցիների համար դատվելու ա, այս ամեն ինչը դատվելու ա, հիմա ես ասեմ, ես այսինքն դուք ինչ եք կարծում, ես ասեմ, գիտես ցավը տանը մեռնեմ ճանկի, ախր ես խուլիգան չեմ, իրը կասի ա, հա, օրը բայց կարող ա խուլիգան չես, նա տելեթան մի երկու օր միջում վեկալեմ, նայեմ, քցեմ բռնեմ, կարողա շանթը խուլիգան չի, դուք հավատում եք,
Ես էլ եմ ասեմ, չէ, բա ես էլ եմ, ես ինձի բա իգը կավա գասիտ ու ընձուղթ ես, հիմա ես իրեք ամիս ու ասի ընձուղթ ես, ովան բոքսի, ինգը ասի բոքսի, չկո դրվեմ ասեմ, չէ, ես կա այս սարիկ այնց ինչ ես վիրավոր է, կներ ես անչ եմ իրան չի, ասեմ որ եմ այս սարիկ այնց ինչ ես վիրավոր, դավրա ասի, ինչ ես տենց ասը, բուն գործից խոսը, ասեմ ինչ ասեմ, ասի դու իրան ասա ապացուցի, որ դու ընձուղ չես, չես ասեմ, որ դու սարիկա ես ու իմ անձը վիրավորող ես, այդ մասին եմ խոսել, ու հիմնավոր եմ, որ մարդու անձը վիրավորելու համար կասեն սենց հետևանքներ, բայց կան բեսպրծել իշխանությունը օգտագործող իրանց քաղաքական հակառակորդներին շարանողներ, դրա համար ես բուն պատճառը սկսում եմ 77 թվից կամ հայտնահապետից կամ ուզման, որ ակնհայտ դարձել, դուք ասեք չէ, դու ասա քեզ մեղադրել են ընձուղտի մեջ, կարաս, բանում ես, ապացի, որ դու ընձուղ չես, չունես, ուրեմն գործից չես խոսում, դու ձեր ասած դես բանը. Ասեմ եթե կա վերջի խոսքում, ես ճիշտ ասել եմ, որ իրավական մարմիններում է տրամաբանությունը ավելի առողջ պահպանված, մեկ է կրիմինալ աշխարհում, բայց դուք հիմա որեք որ ասում եք ըստ էության, իրականում ես հենց ես եմ ըստ էության խոսում, մնացածը իրանք շար են անում, ու դուք դա լավ գիտեք, ակնհայտ, դուք չեմ ասում, կամ ինչի ասեք, որ ես ասեք, կամ դու արի քեզ զորովից համոզի, մտի են տրամաբանության մեջ, տենակ ընդ ինչ ինձ տենց ասեք, ասեք մտի ախպեր, դու նա սաղսեր մի բան կյանքում առած կլենք, մտքիդ մեջ հիշի, որ դու ասեք 15 տարեկանում մեկին ավելով չապալակ ես տվեք, կամ հարևանից ցոգորի, թողմակի այգի ցոգոր էին գողնում, բնուշ եմ ասում, այդ դրաման եմ դադեք եմ, ասենք ես գողուրի, դա էլ մի գողության ձև, չէ իմ այս շատ գիտեմ, ընգանք հայատ երեկով թողմանք գյոր լողանալու, հետ կալուս մտանք ընդ է ծոգորնոս կար, հիմա չկա, ասենք ինձ ասի ավելավը դու հիշի մի բան արել ես, որ իմար չես դադվել, պախել ես, պրծել ես, կեզի համոզի մտի այդ լոգիկայի մեջ, իրար է դեզու կտենք, ես այդ մարդում կասեմ լավ սրոգը քիչ տվեք, այդանք բարեշ ենք, այսևի դուք ինձ ավելի լավ ասեք, քանստի ասեք ըստ էության խոսա, ուտեմ ես եմ հենց ըստ էության խոսում, ինքը ծոգոլնոցի մասին ամ խոսում, ասում այն ծոգոլը ուտելուց մեկին խպել ես, դու ծոգոլն ես դողացել, ուրիշը ծոգոլնոց է, ասում այն դու համել խպել ես ծոգոլը գողնալուց, են պահակին, ընդե պահակա, հրացանով կպմ էր, ավում մի բար, շատ ամ չէ մինչև չզրկեք չի ավարտել։ Նրա կներեք հարսը, հազար անգամ ներեմ ցույց, նրա հարս չէ, գործի հետ կապված, օրինակ ես կարամ Շահինիկի մասին ասեմ ինչ այն կետորի մետեղը, դա գործի հետ կապված, գործին առնչվում հարցը, հա, գտած, այդ ուրախ, ուրեմն, ուրեմն ես, քանի որ դաստիրակվել եմ, նաև այդ պատմական գրքերով ասեցի, չէ սկզբից ռոմանտիկը, այնքան ռոմանտիզմը մեծ էր, որ մենք գիտեինք հայ ժողովուրդը ինքը գերագույն, սուրբ է, անթերի է եւ այլն եւ այլն, ես բայց չեմ ափսոսում, որ տենց եմ դարձրել, ճիշտ է, հիասթափությունը մեծ է ավ բան, բայց ինչու՞ է, ասենք դուին ես որ քարտում եի, լացում եի, որ արաբները եկի գրավել են, իշխանները քաշվել են վերդերը, ոչ ոք չի ելել Կռիվանի, չի ուզում զոհտա, ու ինքը վերջում մեռնեմ հարոզելով չիլեմ, ավուշեմ, ասմա ես մենակ եմ հետում, ես տղեք, եթե հիշում եք, ես ճիշտա գիտեի դուք իմ հետեք, բայց ես ստեղության նույն մարդ ենք մենք, դա համար ես ասմ եմ մենակ եմ հետալու բենզին շով, եթե չգան որդա, չէ էլ ասմ եք, ասմ եք, ով ուզմա, դուզ գա իշխանության դեմ, թող իմանա մի հոգի արդեն ստեղա, ինքը մենակ չի, ես ոնա, գիտեմ, ես մենակ եմ, մենակ դուս եմ եք, ընկերներս իմ հետ մենք մի մարդ ենք հազար տարի, բայց այն մյուսը, որ պետք գա դուս գա, ինքը թող իմանա ինքը մենակ չի, մի հոգի կա, ես Գևորգ, ես շատ հաճախ իմ վարկը ինձ թելադրում է ինտուիցիան, իմ ենթագիտակցությունը, այն ձև ու ընդհանրապես ես ես ասեմ, դա մենակ իմ մոտ չի, ով ինչ դաստիարակություն ստանում է, ինչ արժեքներ դրվում է իրա մեջ, իրա դրական ու բացական էմոցիաներով էքստրեմալ իրավիճակում վարվում է նենց, իրա վարկը, բանը, իրա գործողությունները թելադրում է այն ռեֆլեքսով, էլի ոնց որ ավտոպիլոտ, ինչը որ իրա մեջ դրված է, իրա հոգու մտքի մեջ, իրա արժե համակարգին ադեկվատ է գործում, հիմա ես ասենք միշտ հիշել եմ, որ Մարսպետունին, Գևորգ Մարսպետունին ասեց, ես գնում եմ մենակ, դիմում եմ կողմնակիցներ կան, բան սաղ ոնց պաուզայ է, ինչքան հիշում եմ, որտեղ 7-րդ դասերին տեսքում չեմ կարդացել, մի 2 տարի անընդհատ կարդում էի ու անգամ լացում էի,
Մենք իրա գորտը են, որը 15-ը, 17-ը իշա, այդ գորտը են ասմա պապա, ես գտան քու հետ։ Հետո կողքի կանգնումա։ Հետո այն մեկն է գալի, որ շեմ 19-ը թե 20 հոգի մարդ են գալիս, եթե հիշում եք։ Հիմա ճիշտ ասած մտածել եմ, որ խո մուրացանը այդտեղ խաբություն արի, կարողա բաբշե այդտես դեպչի եղե կամ 20 հոգի ջեներ են, լավը լիքը շուտ ա եղե։ Այդտես պայլը մտածում, բայց մյուս կողմից էլ մենք էլ այդ վիճակում հայտնվանք, էլի ասենք մի 14-15 մարդ էին, ու ես շատ էի մտածում, էլի Գևորգ Մասմետունին, ոնց իրա տղուն էլ թողեց հետը գա։ Ես հետո 4 տղա էի, 12-13 տարեկան էի։ Բայց ես ուզում էի, միշտ ասում էի Երանի, ես ենվախ ծնվածել էի, կռվել էի, ասենք ես Մուրացանի ժամ բանի, Գևորգ Մասմետունի ժամանակաշրջան երկար հիկան պապ թագավոր դիգրանվեցի, մինչև ես վերջի ժամանակները երազել էի, որ ծնվածել էի։ Ոժեմ, հիմա ասենք էդի ի մեջ նստված կա տվել, այսինքն հանցագործության, եսի նաև ձեզ ա վերաբերվում, այդքան դադավորին էլ կողքից, իրան, որ ես ձեր ասած խուլիգանության մեջ, հանցագործության մեջ ներգրավելու դրդապատճառը առաջինը, նախ եւ առաջ, եղել ա Մուրացանի Գևորգ Մասմետունի գիրքը, որի տղեն ասես պապա գալիս եմ, էն էլ ասեց արի, դուրը դուրը վեր։ Ես մեղադրանք չի առաջադրվել անչափահասին հանցագործության մեջ ներգրավելու համար։ Այդ է պակասում շատ օր, այդ է դրեք։ Հիմա թող ձեզ դեռ մա որ մեղադրանք ներկայացվել, կներեք։ Չէ, միոպե, միոպե, եթե ինձ մեղադրանք ներկայացվել նաև այդ հոդվածով, ձեզ թվում ա մեգա չեք ուզում ճշմարտություն իմանալ, ես ձեզ, ես ինչի եմ կազմակերպել այդ հանցագործությունը, ես ձեզ խուլիգանությունը, ես բացատրում եմ, Մխիթար Սպարապետի կարդում էլ այդ նույն տարիներին, երբ որ Դավաճան Միրանը բան ընդդեղ, դե էլի պայմանական են, չէ անունները երևի այդ Զանգեզուրի, երբ որ Մխիթարին ուզում են, ինքը մենակ կռիվ անում, այն 15 տարեկան ահարում էր անում աշտիս տղուն, գորմա պապա եկա բան դեպի, հերը մենակով կռվում ա սպալյան, անդերից ասմա պապա եկա բան, բայց հերը դիմադրումա ըստ գրքի, չէ՞ սերոյի կան բան, դիմադրումա որ պետի փրկվի, այն էլ որ գնամ տենամա տղու խփել են, վիզը կտրել են, սպանել են, չոքմա տղու վրա իրան էլ են սպանում, 15 տարեկան տղեն հենել էր հորետ կռվ էր անում հայրենիքի համար, ես ուզում ասեմ, ասենք այս պատճառը եղե, եթե իմ գործունեությունը հանցագործությունա, ուրեմն իմացեք, որ Սերոխան Բոժեր բան սոցիալիստական աշխատանքի հերոսը տեսած գրե, ասենք Մուրացանը դա էլե սովետական չի եղել, ոչմ ես սենց եմ դաստիարակվել այդ գրականությունը ինձ դրդել է հանցագործության ըստ ձեր լոգիկայի, հիմա ես ձեզ ասեմ, էլի հետ կամ են ռուս Լենին Քեմալ պայմանագրին, ինչի Շիրազի ոտանավորները եւ մի կոմից տպվում են, մյուս կոմից արգելվում են, այդ Լենին Քեմալ պայմանագրի հետ կապված կներեք ավարտ ես խոսակ կարևոր բան ա, ունի ես ասեմ կհամոզեմ, ես ասեմ կհամոզեմ, չէ ես ընդհատում եմ մեղադրանք հետ կապ, մի հատ հարց, մի հատ բան եմ ասում, որ գործունեությունը համարվում մեղադրանք, դուք առաջադրված մեղադրանք հերապարակ, չէ չէ ուրիշ բան, չէ որը քրեական օրենքի գլխով արգելված է, համաձայն եք, հա ձեզ առաջադրված մեղադրանք, չէ ես ընդհանրապես եմ ասում, հələ ես կարող եմ դադար եկել եմ ձեզ տեսել եմ ասեմ բարև ձեզ, մի հատ հարց տամ, որ գործունեությունը համարվում հանցագործություն, ասեք այն որը որ քրեական որ ես գրքով համարվում հանցագործություն կամ արգելված է, չտենցա թե չէ, չէ տենցա թե չէ, հիմա ասում եմ սովետական պետության մեջ թուրքերի հետ պարտավոր պայմանագիր կա, ով խոսում է թուրքին քննադատումա, ռուսին քննադատումա, դա հանցագործա, պետքա դադել, իսկ քրեական որ ես գրքում չպետքա գրել, որ ով ռուս-թուրքական պայմանագրի դեմ խոսման է հանցագործա պետքա դատել, ո՞տեւ այդ պայմանագրերը կարող է մի օր սենց լինել, մի օր նենց, այլ ասում ա մենք պարտավորում ենք դատել, ո՞նց, ասում եթե արդեն մենք իմանանք, մեկին խուլիգան կսարկենք, մեկին բռնաբարիչ կսարկենք, մեկին կաշառեք միջ մի բան կսարկենք, եթե արդեն մեր ներքին համակարգի մոմենտն է, այսինքն կան պայմանագրեր, որոնք նման մտքեր արտահայտող մարդկանց ի սկզբանե դարձնելու են ձևականել իրականի հանցագործ, հենելով միշտ պետական պարտավորություններից, որի համար քրեական օրենս գրքում հատուկ գրված չի, որ ով ռուսներին ու թուրքերին քննադատում Հայաստանում խուլիգան աճի դեմ մեսա բռնություն կատարող կա գաղտի հրահանգներ, դիրեկտիվներ, որոնցով ասում է ով սրանց այս տիպի բաներա խոսում, հարմարացնի քրեական օրենս գրքի որևէ հոդվածում, այդ գաղտի հրահանգները գործում է գաղտի կառույցների միջոցով, որոնք վերահսկում են և ոստիկանությանը, և արդարադատությանը, և քննչական ու դատախազական մարմիններին, և գաղտի հրանգը իջեցվում է, ասում են տեսեք ումը ինչով է հարմար, էլի, այն նրա վրա շարարեք,
Այս բոլորը ես ինչ որ խոսում եմ հանցագործության հետ կապված բաներ են։ Այսինքն վաղը եթե Սովետը Ռուսաստանը տապալվի, Թուրքիան տապալվի, այդ մեղադրանքը իմ հետ կապված չի լինելու։ Ես ես բաներ խոսալու եմ, դուք ինձ չեք դատել։ Իրար հանդիպելու ենք կամ միտինգի տեղը կամ մի միջոցառման տեղը, ես ասեմ խոսալու դուք եք։ Ու դաժե ասում եք այժմ դարա դեք գիտես մենք չգիտեինք, չենք կարող ասենք այն։ Բայց ասում եմ Զեյնալի խոսում ես, ես դատեմ եմ։ Ինչ ուզում եք ես եք գայք ու կողքը նստեք դրանից հարցեր լուծ, հետեց ասել, ու կամ էլ ինքը կամ մյուսը։ Հիմա սա ինչի համար եմ ասել։ Դրա համար կանոնը փոփոխական են, Ռուսաստանն էլա կործանվելու Թուրքիան է։ Նրան քրեականորենս գրկվում են, նրանց որոշ բանը հավեր չի։ Այսինքն ես ինչով ես խոսում եմ, որ Գևորգ Մարկետունի իմ մոտիվացիան, իմ անձի ձևավորումը սովետի կողմից ճանաչվելը հանցագործ։ Դրա համար ինչեր այդ ժամանակ մուրաց գրքերը բան մինչև 52 թիվը արգելված էր։ Եթե ասում են Ստալինի պատճառով էր, ես դեղ արդ ունեցա ասելու, հատկապես այն քարգին տղուն դիմեցի Արմանին, ասի քեզ ուրա գնաց Արման։ Հա, բարի ու ընկեր։ Չես ներվել, չէ՞ ընկեր ասածիցս, իսկ նա չպետք է ներվես։ Այն հիմա քեզ չեն դիմում։ Չէ, չպետք է ներվես։ Եթե ես հանրության մեջ քեզ դիմել եմ, նշանակում է քեզի արժևորել եմ, որ իմենով դիմել եմ։ Հիմա ինչ եմ ասում։ Այն ժամանակ Ռաֆի Սամվելն հետո ասին Ստալիններ մեղավոր, Ստալինը մեղավոր, չէ Ստալինը չէր մեղավոր է։ Ընդրոստը Թուրքիան մտավ ՆԱՏՕ, բացեցին Թուրքիայի դեմ, ստե արդ ունեցել եմ նշել, դի ակնայք փաստա։ Ստալինը կավա Թուրքիային ավելի ճշտամի համար էր։ Ուզեմ ասել, ստե Ստալինը անձը չէ։ Հիմա երբ որ ես ձևավորվել եմ այդ ձևի, նույն թվում նաև Սովետուն էլ պարտավորությունը, նույն պարտավորությունը ինչի մասին խոսեմ, ասեն Շիրազի որոշ ոտանավորներ, միտումնավոր ինքը արգելում էր։ Հետո կնել եք ավարտել Շիրազի ոտանավորները տարածողներին շատ հազվադեպ էր լինում, որ բռնում էին որպես հակասովետական գրականություն դատեին, որովհետև Շիրազը օրինական բան էր։ Ամենաշատը որ մեզ բռնում են, սուտա էդի Շիրազը չի գրել, ես իմովա Շիրազի ազդեցությամբ ծտից գրել է, էդի Շիրազը ջեն Ղարաբաղի վերքը իմ ծաղիկն է, բա Շիրազը չի գրել։ Այսինքն չէին կար ասեն Շիրազին տպում են Շիրազի, որ հիմա բռնեն ինձ ասեն Շիրազի ոտանավորն է, գաղտի տարածում մի քանի հատ խնդրեմ արել։ Նախ ճանաչված գերողի բանը շանդ է տպել, հետո Շիրազը բանատպը չեն տպում, Սովետում արգելում են, գաղտի խնդիր կա։ Ու այս դրդա պատճառներով գալիս էր հանցագործության դառնում է պատվեր ուրիզը։ Ասում են վեկալը դրա ուրիշ շար արեք այդ մարդուն։ Այդ հիմա տրանսպորտի մեջ ասենք եղել է դեպք, իրականում եղել է դեպք։ Վարդան ջան, ասեն գիդի կագեբեն։ Ես էլ եմ, չէ՞, այդպես մեջ են գնող ուրը, հիմա պրոստե կան նստա հելա այդ բաները տեսա, այդքան ճուժույների մոտ, չէ՞։ Ասեն կարողա տրանսպորտերով լուսի մեջ այդ մեկ, մեկ էլ մեկը խոսում ասեն, որ ասում ասում, բայց թուրքերը ոնց որ 1 միլիոն կոտորին, չէ՞ ախպեր ասում, ի՞նչ կոտորին, 5 միլիոն ցկի չի եղել, դե։ Վիճում են բան, դու էլ հայնասեր մարդ ես, մեկի ամբող չես մեջ ես, ասում ես կներ եկելի տվեք ջան, չես եմ դեսի, բայց ես մարդը ճիշտ ասը, միլոն է, միլոնի կես են կոտորի, ասում Անդրանիկը հերոս էր, տոն չար ասում են չեր ուսեն, իղ հաճախ, ես իմ անկապ մենք էլ ճաներ, մտեմ ես մեջ ասում ես կներ եկելի, ներդեր հերոս այլ է բան, գիտես ինչ են անում, Գորայի համար դու ես ո՞վ ես, մեր խուլ բոքսը մեն։ Կռիվը սարկը տրոլի մուսը կայացում ինչ ես տմեն։ Մնից եկե գարցեն իրապես մնից եկե գա։ Իրական իրա է, ոչ կանս։ Ասում եմ կագեբեն ոստիկանությանը հանձնարարում էր գնան կռիվը սարկեն, բռնեն պրովոկացիայի տակ որպես քուրիկան, որից հետո իգե գալիս էր գնում էր արդյունքները մտել դրածունը խուզարկեր, ունենալ որոշակի փաստեր հակասովետական դատելու կամ չէ, չէ ունենա, հենց բնիկեքին ասպել դուք էլ դատեք որպես խուլիգան տարեք, իմ պապայիս երկրորդ սրոկը խուլիգանության են կարած դատել, խուլիգանության հոդվածով, ինչի համար, Ռոբերտ Նազարյանին տվին քաղաքական հոդված, ով ես տարի նստավ, հերս ասմա Ռոբերտին մեր ասել, որ այդքան հակասովետական գրականություն մի պահի կունեց, ինչը տվել եմ, կարտացրես, տարտու մեկին, ուրիշին դոտա, կան պահի, ասմա ես իմ եկան ասմարի մի տոննա կես հակասովետական գրականությունը հանեցին, իրան դրի, բայց հերս արդեն մի նստել էր բան չէ, փորձուն էր, հերս մենակ, ասենք են օտար երկրան դեսպանների, դիվանագետների, բլոկնոտի մեջ, մարդուրանքների հետ կապված էր, գնում էր Սախարովենս, Գոդասուլիս, Մասուլիս, հերս արդեն փորձուն էր չէ պահ, իրան ինքը Ստեփանը կամ Հայկազ, դրա համար ես մարդկանց դժվար էր կպնելը, հիմա այդ նույն ժամին գնում են Ռոբերտին, բռնում են, մտնում են տուն, պապաս գնում է նույն ժամին դեկտեմբերի 22-ի առավոտի 8:10-ին, պապայիս գալիս եմ, բռնում են, հենց դիմադրեմ, դե գրաշտանսկեն,
կագեբեն լսմես բարթան հենց ասում է թողեք ձերս բան քաշ քշի բան բռնեմ ես զորովից կողբեն ախտոն տանում են դու տունը խոզացեմ ոչ մի բան չեն գտնում վերջում գրի չգիտեմ իշխանության ներգաղթի դիմադրություն դեց խուլիկ ոչ մոտարած ոչտի ես բան ա եղել բայց այն մյուսին ու վրա որ կարացին ռոբերտին 4 տարի տվին երկու սաքսոր ինչ չգիտեմ սա հիմա ինչի համար եմ ասում այդ մեթոդոլոգիան կա հիմա երբ որ իմ հայաստանի համար ու դա իմ համար նորություն չի եթե որևէ մարդիկ հետի հետո կարծացել են լսել են կամ ինչ եմ չգիտեմ ես երկ տարեկան եմ եղել տեսել եմ այդ ամենը հիմա եթե պետք է այնտեղ նստի կագեմբի ներկայացի չէ օրինակ ինքը կարող է կագեմբի բանը լի արտահասնիկային աշխատող լինի հա չեմ ուզել գործակալ բան ասեմ չասեմ վիրավորում ես արտահասնիկային աշխատող լի որը գնում է խորհրդակցության իրիկունները բան կագեմբի քնիչի մոտ ցուցումներ է ստանում գալիս է բայց որ ինքը կարար նաև ըլել բանի կագեմբի ասենք օֆիցիալ աշխատող դրա համար հիա տեղափոխությունների հայաստանում այդքան շատ Լսում ես կագեբի քնիչին տարան ընդդրին մինիստր այն ասենք այն մեկը դադավոր էր Ժորան Վարդանյան Սահյանը սովետի քնիչը հիմա եկել է ինքստե արտադրադատություն ա պահում դեր պատկերացրեք Ժորա Վարդանյանը կամ Վազգեն Լալայան կար հիմա չգիտեմ Թոշակյա ինչ ա այս մարդիկ կագեբի քնիչ էին բռնում էին մարդուն Հայաստանի համար անկախություն ուզելու համար բռնում քնությամբ տանում էին դադում էին հիմա այդ մարդիկ փորձելու են ստեղ ասեն կարողա Ժորան Վարդանյան կամ տղեն Արշակը Ես արշակը ստե դա այստեղ եթե արշակը լեր ինքը գիտեր ես ասում եմ որ դու վրեժես վրեժ խնդրությամբ է շարժվում ես ես մարդու հարց չունեմ բայց քանի որ նրանք գիտեն որ ես գիտեմ դրա համար իրանք վերջի պահին իմ առաջի կալանքը դաժե գժանոց տանելու կալանքը կագեբեի նախին քնիչ Ժորա Վարդանյանի տղա արշակ Վարդանյանն արել ու ինքը հատուկ եղել իմ դատավորը որովհետև ասում եմ դու հորը իմ հերը հորը դեր դատը քեզ է դատում Դու հիմա կուտակունես սովետում դու ցեղով, մենք էլ ենք ցեղով ձեզ դադելու։ Ու մեկա սովետը կլի մենք կագեբեի դիշովի քնիշ կլենք, թե անկախ Հայաստանում էլի մենք ենք ձեզ դադելու։ Այ Արշակ Վարդանյանի դադավորը դելը իմ դեմ ու իս գժանոց տանելը դայա ցույց տալիս։ Հիմա սա ոնց կարա կապ չունենալ, երբ որ նախին օրինակ սովետում որ հիմա Ուկրաինան հետ գրավեցին բռնեցին ընդեղի ներիշխանության ադմինիստրացիայի ներկայացիչներին որպես պոլիցիայ դադեցին քցեցին գաղութ։ Հիմա սովետում մեզ դարին էին։ Իբր թե անկախացել էին, ինչի իբր թե, որտեղ իշխանության եկան նաև կագեբեի գործակալները, սպերային գործակալները եկան։ Այսինքն բացայտները հերացան, որտեղ մենք իրանց հերաշտում էինք, տապալում էինք այդ իշխանությունը։ Ու իրանք գիտեին, որ գարյուա պատժելության իրավիճակ, մենք իրանց դմաններին տանելու ենք բանտերը, որոնք անկախության դեմ պայքարել են։ Սրանք իրաց անվտանգությունից ելնելով եւ Ռուսաստանից օգտվելով ռեսուրսից, որը Ռուսաստանը ուզում է միշտ գաղթացնել սպայ Հայաստանը։ Իրաց ցախում գործակալներին ներդրեցին շարժման ընթացքի մեջ որպես լիդեր ու կարողացան ժամանակի մեջ կոտրել դիմադրությունը հաշորդի, նորից իրան գան արտարադատություն պահեն։ Այս անգամ այն ժամանակ ասում էին՝ դու անկախ Հայաստան ես ուզում, քեզ դադում ենք։ Այս անգամ ովոր անկախ Հայաստանն ուզում։ Չեն ասում են դու անկախ Հայաստանը քեզ դադում ենք։ Ասում եմ դու ոչմ սրիկա խուլիգան ես, բռնաբարող կաշառակեր ես, նաց շեղում են բավջե, անկախության թեման։ Շարը անում են, դադում են, հետո եթե մեն իրաց տունը ասում են, այդ հարիկներին տեսակ էլի անկախություն էին ուզում, դիդեին անկախ են, էլի մենք ենք, էլի մենք դադինք։ Հենց այն վաղտ ասում են անկախություն եք ուզում, դադում ենք, հիմա բավջե լեֆտի շար են կանում։ Ասում են դու խուժան, չգիտեմ անկարգ, չգիտեմ թալանջի տական կաշառակեր եք կամ մի բռնաբարող եք, չգիտեմ ինչ եք։ Ու խնդրում են ոչ թե մեր վրա, խնդրում են ժողովրդի վրա։ Ասում են, դներեք, ասում են, որա, բայց այս դրանց հազ ջարդինք, նստեցրինք, վրեժի հորը տարանք, գնդակը արինք, չգիտեմ շար մեզ, Մոսկվայ մեր ուրա, այս հրա հորը կանի անգամ նստեցրինք, հորող հորը նստեցրինք, նրա քերուն բա, որա, սրանք չեն կոտրվում, բայց որա, նույնչերը ժողովրդի այդքան ապուշկը լի, 3 միլիոնը, Այս մարդիկ 50 տարի, 70 տարի պայքարում են հանուն ժողովրդի անկախության։ Սրանց դադում են, բերում են անկախությունը տալիս են ժողովրդի նվեր, ժողովը էլիա մեզի լսում։ Էլի այդ անկախության կողմնակիցներին ժողովրդին արժանապատվություն տվող, ժողովրդի արժանապատվության համար զոհողության պատրաստ շերտին ժողովը ծառում է, մենք ծառում ենք, որ դա վտանգ չներ, որ մեր համար միշտ մնան իրանք փոքրականակ ժողովը չգնա նրանց հետևից, որ մենք շարունակենք թալանել, լրկել, ոտնահարել արժանապատվությունը, որ ասում են, ամեն ինչ կարելի է թույլատրված Հայաստանում բացառությամբ սիրելու է դժվար հայրենիքը։ Այն իրավիճակը կագեբեն այն ժամանակ արելա, արելա նաև այսօր։ Ու ինքը մտքի մեջ այդ մա տուն ասում է,
ընդդեղ են հորացնա պապա այս համբալ ժողովուրդը այս կամ էլ եշկելի արա, բայց մարդիկ ակնհայտ 60-ականներից անկախություն ուզեն, դատվեն, հանացվեն, ժողովուրդը դրանց կպրտի, հետո այս իրավիճակը դառնա, որ այս մարդիկ ճիշտ զուգան անկախությունների ձեռք բերումը լինի, ժողովրդին լավ ըտել մեղավոր չի, խապեցին մեր գործակալներին դրին, ժողովուրդը չհասկացավ, բայց հիմա էլ նորից մենք հանացենք ժողովրդին, ժողովրդի մար այս մարդիկ նորից պայքարեն, մենք նորից սրան շարանենք, դատենք ժողովրդը ոչխարի պես էլի մեր կողմնակից էլի մենզի համարի արդարադատություն իրականացնող, ուզեմ ասեմ այդ շտանները ես կուզեմ որ մամուլի միջոցով ազդի ժողովրդին, այդ շտանները շատ կուզեին որ մենք իրանց հետ ըլնեինք, բայել կտային, բաժնել կտային, իմիջայլոց Անդրանիկ Մարկյանին տղեն Տարոնը ու էլի որոշ մարդիկ կան, որոնք իհարկե համարում են որ իրանք ծած չեն, բան չեն, բայց դրանց թողում են ասում են եկեք աղբետ պաշտոնը, թե ինքի չեն մեզի ասը, թողում են ասում են եկեք պաշտոնի, լավը զգացեք, մենակ ժողովրդի մի պաշտպանեք, այ մարդիկ կան արա հոգտում են, զզվում են, արա ասում են այս ժողովրդը արժանի չի սրանալ այդպես մեռնես, բայց դուք ինչ գիտեք այս տղեն, այն տղեն 8.5 տարի որ նստավ, դուք արդյոք գիտեք ինքը 8.5 տարի իր հետո ինչ անել, ինչքան էլ ես կարամ վստահել եմ ասեմ ինքը երբ եկել միշտ էլ սենց անելու, բայց կա հոգեվիճակներ բավական կարող է 4 տարի հետո ասի գիտես ինչ, ոչմ բայց իշխանությունները երան են տալիս այս կանդիդենտի համար, ձեզ ասում եմ 100% իմացեք, չկոտրվող կանդիդենտի համար երան են տալի, ասում են սրանք ընեն բավական 100 տարի կտերի մեր իշխանությունը, ոչ թե 40 տարի, որտեղ նրանք ավելի թույլ են նրանց օգտությամբ 40 տարի ապրել, հասկանում եք, բավոր մարդ ասի բավական թկած, ես էլ իրանց պես թկած ունեմ ժողովրդի վրա բավական, կարող է դա ինձ մի հատ դոլյա չտան, մի հատ դարապետարան չտան ղեկավարը, թաղ, խետումից եմ պակաս որ, չնայած որ ես վստահ եմ, հուսով եմ, ոչ միայն հուսով եմ, այլև վստահ եմ, որտեղ մենք ըստ էության 25-30 տարի ապրինք, հազարատետ շանս ունեցանք չարին, իհարկե կներեք, չեմ ուզում ձեզ համոզեմ, որ հանկարծի վրճանեք, ես ժողովրդին եմ տեղակ պահում, որ այնպես չի, որ մենք ուզեին չենք կարանա, կամ հիմա չենք կարանա, ես իմ փայ, ատվիճայ եմ, ես չեմ անելու դա, տղուս համար դաժե, որ ասեմ 100% ատվիճայ եմ, ես մեղքի զգացում կունենամ, ոտև իրանք պարտավորեցնեմ, ես իրանք դուսը շատ եմ ասել, ասել եմ ուզում ես հանցագործներ ես, դու ընտրի, ուզում ես համբալել ես, դու ընտրի, ես քեզ կասեմ, էսի վատա, էսի վատա, էսի, ու իսկապես ինչքան ես գորգրացող եմ բանը, այնպես չի, որ ես պարտադրել եմ, իրանք ելույթ են չեմ էլ իմանում, կավալիք ինձ ինքա ներքև ասի, շատ միատ էսի քարտավար ասեմ, հավես չունեմ, ասի ասեմ դե ասա կարևորը, մի քանի բան ասում է կարող ասեմ, այսի լավն է, էսի վատն է, բայց ինձ քեզ ասեմ, խոմ ես քեզ չեմ համոզել, որ դու գաս, կամ քեզ չեմ համոզել, հենց ելույթ ունենաս, բայց ես կարող եմ գործել, իրանքին շատ եմ սիրում, այդ թող ժողովրդի իմանի, լավն եմ շատ սիրում, հիմա սա ինչ եմ ասում, ասենք երեխուս նույն ձևի, ասել եմ դու ընտրի, ես ուզնեմ, դու կարգին մարդ ես, ըստ ինձ կարգին մարդը սենց արել, հիմա ես կարամ ասեմ 100% վստահ եմ ինքը չի կոտրվելու, ու վստահ եմ որ չի կոտրվելու, բայց ինչի եմ ես ասում, դա չեմ ասում, շայն այսինքն ասնավանի չես վեկալու, որտեղ կոնտրությունն է, ես խի երեխուս ասեմ չկոտրվես 5 տարի սրոք կտան, 4-ը 5 նստի կալենդար նստի, ուզում եմ ընդեմ, բայց դու բերի որոշես, երբեք չասես հորս խոսքը գետնով տա, ես ուզում եմ բոլորը բնականից ընդդություն կատարեն իրանց մեջ, ոչ թե դասիպից ելելով ասեմ չեք կոտրվի, ախպեր ի՞նչ կլինի, մեզ ի՞նչ կասեմ, չէ ոչ մեկ էլ հաշվեք, ոչ նախ չեն էլ կարա ձեզ որևէ բան ասեմ, չկա մարդ Հայաստանում կամ աշխարհում որ ձեր պես տղեկին կարնա պրետենզիա ներկայացնի, էդի ասեմ 100%, բայց ես ուզում եմ իմ ընկերներս չկոտրվեն, ասել ժողովուրդներ այն մեջտեղ ոնց կայնավ ասեց ապերախտ ժողովուրդ, այո կան մարդիկ պատմության մեջ որոնք ինչքան է դեմագոգներ կան, կարողա դալիճում են ելեն, չգիտեմ ասեն ախպեր էսի ովա որ ազգին կրտվես, տո էստի շանքն ա, ու շանք իրա ապրած կյանքով իրավունք ունի ասի ճշմարտությունը, եթե դա դաժը քպուր է լինում, ես էլ ասում եմ հարցերը, դրա համար ես ասում եմ դուք, ես ուզում եմ մարդիկ իմ ընկերները իրանց մեջ շատ ծանր ա, գիտեք էդալ հանուն ոչնչի մահվան, հանուն ոչնչի փաստորեն, որովհետև միգուցե մեր ժողովուրդը վաղուց ոչինչ ա եղել, մենք չենք իմացել, մենք ա ու չենք էլ ուզում ենք ու չենք էլ ընդունել ու կռիվ ենք տալու մինչև վերջ, բայց կարող ա պատմության մեջ պարզվի որ ես ազգը, որտեղ ազգերը կամ նորից այդ միջ լեզու մեզու հացի ստամոքսի փորը չի է, հոգի մարդուն գնում է դիակին բզմես ծակմես ինքը չի շարժվում, այն է մեռածը,
հայ ժողովրդին ժողովրդերի ոչինչ բանը շատ ռեակցիաները ասենք արժանապատվությանը կտնելն է արժանապատվությանը կբար ինքը կթփրտա դաժե եթե ուժ չունի պատժի կոկորտը կկրծի թե արժուզակ կթփրտա ուրեմն նա մեռած չի հիմա հայ ժողովրդի սիտուացիայում տղեկ ես չգիտեմ ես միշտ էմոցիաները հայ ժողովրդի հետ կապված արժանապատվության հետ կապված օրինակ ես բան եմ հիշում Զորի բալյանն էր գրել կրակի մեջ էր ինչ էր Բեյրութի հայերի հետ կապված բաներ այդեղ ասում են քանի հայերի արաբները կռիվ էին անկախացական պատերը ասում են հայերը բավեշե բեխաբար իրանց համար ապրում էին ինչ անում էին ոչի բան հետո ասում են չգիտեմ կողմերից մեկը նվիրված ուշացան էին պայծը հայերը սկսան զինվել այս ժամանակ ես դա դրական նայեցի հիմա ասենք համալում ամոթա Անոթ այդպես ասեք եկեղեցի Հայաստանը կործանվում է մեկը չի դժգոհում ասենք դերսում եկեղեցիա կործանվում Հայաստանը փոխանակ մատին ասի ասի ինգեր մատ մեր երկիրը կործանվում է մեկ իշխանությունից ձեռքով մեզ օգնել դա չի խոսում բայց ասում է այն մուսուլմանը ընդ է եկեղեցին տրաքսես հետո ինչ չեմ ասում լավ բան արես որ տրաքսես բայց դու քուրսերունների ապագայի համար կռիվ չես տալիս բայց հեշտ անդուս կայնես ընդուս ընդը մեղադրես Նախ ուզում էին ես իմանայի որ ախր ասենք դա խնդրեմ եղա ես մտածեցի որ ինգերներս որ իրանց վերջի խոսքերը ավարտեն որ ուզեմ քանի որ ինձ անով էր սկսել այդ ամբողջ process-ը եւ հոկտեմբերի 31-ի առաջից հայտարարությունը ինքս էի արել եւ նոեմբերի 5-ի առաջից հայտարարությունը ինքս էի արել ըստ էության մեր հեղափոխությունը շարունակվում է օպերայի ուղղակի ազգության հրապարակից գնաց մաշտոցի Պողոտա մաշտոցի Պողոտայից բանդեր Եվ ի վերջո դադարան մոտ մի տարի է մեր հեղափոխության պայքարի գործընթացը շարունակվում է, քանի որ մենք բոլոր մեթոդները, որոնք իհարկե բարոյականության այդ խնդրեմ չկա, այդ մեթոդները ընտրելիս, մենք բոլոր մեթոդները փորձում ենք իրարել հեղափոխական գործընթացը առաջ տանելու համար, ու հենց այսօր էլ մենք էլի շարունակում ենք մեր հեղափոխական պայքարը այս պայմանների մեջ, այս իրավիճակում, դե համար քանի որ խոսքը հեղափոխության դեպքից էլ սկսվել է, որ ես ասում եմ հեղափոխություն Շանթ Հարությունյան ու առաջի հայտարարությունին կոմից էր արվել։ Ես կուզեի, որ կոնկրետ հեղափոխական պայքարի այս դատական փուլը, որը սա պայքարի հեղափոխության պայքարի փուլերից մեկն է, ելի ավարտված էր իմ խոսքով։ Դրա համար ես ուզում եմ ճշտեի, հիմա ինքներս չգիտեմ, վերջի խոսք ունենալու են, թե չէ, եթե ունենալու են, ես մի քիչ ընդհատեմ կամ կրճատեմ։ Ձեր խոսքը շարունակեք եւ ավարտեք։ Հատե բոլորն են մեղադրանքի վերաբերյալ։ Հիմա հենց որ գիտեի, ենթարկված ժողովուրդը, որ ասենք տասնյակ հազարավոր մարդկանց քշմեին դերձորի անապատներ, ոնց չունի հայ ժողովրդի ջենոցիդի։ Դրանք դիմանա։ Գործի հետ առնչություն չունեցող հանգամանքների վերաբերյալ խոսելիս ես ընդհատել եմ դուք չեմ դուք շարունակեցի ժամ 24-ին
Ասենք
դեպքերը բաստում, ասեմ, մի միլիոն բնակիչ կա, ու միլիոնը չի տես դիշի շուտ քարը վերս Ասել, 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 ասել,